Այ կարդա ծածս անգամ չեմ հասկնար գուր իրավեն ասիչ դակ հերասանք բե թժող կիպես ծրեպան արևոն դակը էգանք չուրնալ բաղ է ինչպես պիտը մտնեմ շատ հոգ գնեմ գուր նայիմ Այ Մամա ինչ կես թերի պիտը մտնաս Քաթունոր գեգար դիտի խնդանամ այս կես մեկը բաղին գուրտուն մեջ տեղեն ելար նորեն Այս գելա գելա մնակ Տուն ընկերներով չէի իր արդեն Ինչու եկար որ իմ ահոս Այո ընկերներով էի քեզի դեսա ժամերով չես կնար գրուտա Ես իմ եկած կամ խոթեմ ցավիգա Բաղ է բե Յա բաղ մաղ չէ բաղ չէ գուր Քաշվեսամ դեղենքամ քաշվեցում Bir de matmamız. Ya gıvarcı viz görme ama pamuçu da naye. Jameri ve çürüm meç ne? Hey gıvarcı viz görme. Ha Igor gıtırçem. İndine çıtırçız. Çıtırçız abuş abuş hagerçiniz bir de matmamız imardı. Ha. Eg. Bak ebe. Ay. Bağ e Arpen, bağ e oğlum. Kılık mı tıkılık mı?